Միաժամանակ նվագում են շարային քայլում ու չափ տալիս։ Մոսկվայի կարմիր հրապարակում ռազմական շքահանդեսային դեֆիլեին են մասնակցում աշխարհի տարբեր անկյունների ժամանակ զինվորական նվագախմբերը։ Սպասկայա բաշնյա միջազգային ռազմաերաշտական փառատոնին հատուկ շքերթային համազգեստը հագին՝ սպիտակ ձեռնոցներով, ոսկեգույն գոտիով, քրոմե երկարաճիտ կոշիկներով ու Հայաստան գրությամբ թևքանշանով կարմիր հրապարակով կանցնի նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նվագախումբը։ Ռազմական, դասական, ժողովրդական եւ էստրադային երաժշտության համադրություն, զինվորական երթեր ու պարային շոուներ, ցուցադրական ելույթներ զենքով, լազերային եւ հրատեխնիկական էֆեկտներ։ Այս տարի հրապարակն իր օտարերկրահյուրերին ընդունում է 15-րդ անգամ։ Եգիպտոս, Հնդկաստան, Թայլանդ ելույթ են ունենում ռուսական եւ արտասահմանյան լավագույն ռազմանվագախմբային եւ ստեղծագործական կոլեկտիվներ, պետությունների ղեկավարների պատվավոր պահպանության ստորաբաժանումներ։ Բացի երեկոյան շքերթից, փառատոնի միջոցառումների ծրագրում մասնակիցները հանդիսավոր երթով անցնում են ցուցահանդեսներում, ելույթ ունենում զբոսայգիներում եւ Մոսկվայի երկաթուղային կայարաններում։ Красной площади Оркестр Генерального штаба Вооруженных сил Республики Армения. Москвай сертум хнчуме хайкакан дудук ев дахол. Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նվագախումբը կատարեց հայկական ժողովրդական դասական համաշխարհային գանձարանում ընդգրկված հայաստանի կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Նոր ստեղծագործությունների, նոր երևույթների, նոր ժանրային բազմազանության, համադրության, այդ միասնությունն է, փորձի փոխանակումը շատ մեծ ու շատ օգտակար է։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նվագախումբը ստեղծվել է 1992 թվականին։ Այժմ այն մեծ ու համախմբված կոլեկտիվ է, որն ակտիվ մասնակցություն է ունենում երկրի մշակութային կյանքում, զբաղվում է ռազմահայրենասիրական ու փողային երաժշտության հանրահռչակմամբ։ Հպարտանալու շատ առիթներ ունենք, ասում է նվագախմբի դիրիժորը։ 30-ամյա պատմության ընթացքում նվագախումբը մասնակցել է ավելի քան 2000 միջոցառման, այդ թվում պետական նշանակության արարողությունների ու միջազգային փառատոնների։ Միաժամանակ նվագել, քայլել ու չափ տալ հատուկ շքերթ այն համազգեստով այդքան էլ հեշտ չէ։ Լինում են դեպքեր, երբ հուզմունքից ու շփոթմունքից տղաները լարվում են, չափ տալուն զուգահեռ փորձում են որսալ նրանց հայացքներն ու հանգստացնել, ասում է մայորը։ Եթե զգում ենք կոնկրետ ինչ-որ մեկի մոտ, ինչ-որ երաժշտի մոտ կա նման բան, միանգամից ժպիտով դա վերացնում ենք, ժպտում ենք իրան ու դա վերանում ենք։ Հայ զինծառայողները ոգևորում են հանդիսատեսին Խաչատրյանի Գարուն բալետից կատարումով, այնուհետև ռիթմիկ ու թեթև դդմա ջազով։ Նվագախումբը ժողովրդական գործիքների նվագակցության ներքո կատարեց Ալաշկերտի քոչարին, կառուցելով շրջան, որը խորհրդանշում է կյանքը, ընտանիքի պաշտպանությունը և զերծ պահում վտանգներից։ Հայաստանի զինված ուժերի նվագախմբի կազմը մեծ է, տղաները ոգևորված։ Մեծ աշխատանքի շնորհիվ կարճ ժամանակում կարողացան ապահովել իրենց առջև դրված խնդիրները։ Մեր նվագախմբի համար չկա այնպիսի առաջադրանք, որը չի կատարվում, ներկայանում ենք միշտ գերազանց վիճակում, ներկայացնում ենք այստեղ Հայաստանի Հանրապետությունը, երկրի ներկայացնելը շատ պատվավոր դեր է։ Ազգային ու զինվորական մշակույթի ու ավանդույթների ցուցադրության այս մրցակցային շքերթում Ռուսաստանի մայրաքաղաքի բնակիչներն ու հյուրերը հատկապես ջերմորեն արձագանքեցին Իսահակ Դունայևսկու «Իմ սիրելի մոսկվացիներ» երգին նվագախմբի մեներկչուհու կատարմամբ։ Վասիլի Երանելու տաճարի մոտ երեկոյան բոլոր ներկայացումներն ավարտվում են վիթխարի հրավառությամբ։ Մարիա Գորյան, Արտակ Ղևոնդյան, Լուրեր, Մոսկվա։